Ընտրությունների արդյունքներից գոհ եք։ Բացարձակապես։ Ինչու։ Տեսնում ենք ընթացքում ինչ է կատարվում։ Մենք նայում ենք եւ սոցիալական ցանցերով, եւ ռեսուրսատեսությամբ եւ լրատվ միջոցներով տեսնում ենք ինչ է կատարվել։ Ինչի՞ պիտի գորի լինել։ Ինչն է ձեզ դժգոհության պատճառ դարձել։ Այսօր փաստը որ հաշվարկները սխալ է կատարված, դժգոհության պատճառը դա է։ Այսինքն ձեզ ընտրությունները արդար չեն անցել։ Իհարկե ոչ, արդար չի եղել։ Արդար չի եղել բնականաբար։ Իսկ ըստ ձեզ ընդդիմությունը պետք է խորհրդարան գնա մանդատները վերցնի թե Ես կարծում եմ ոչ։ Պետք չի գնա, որովհետև արդեն մի անգամ մենք ակարատես ենք եղել, երբ որ ընդդիմություն եղել է խորհրդարանում, իսկի ճակատագրի արժանացել։ Նույն ճակատագրի արժանալու այսպիսի հեղինակավոր մարդիկ ջերմուկի շշով խփեն, հացաբուլկեղենը ձեռքների խփեն, հայույեն ապատվեն։ Իհարկե ոչ։ Ամեն մարդ իր պատվի բարձր պահի։ Իսկ այդ դեպքում ո՞րն է, հա, ճանապարհը։ Ճանապարհը նույն ինչ որ պիտի անեն խորհրդարանում կարող են անել նաև դրսում։ Անկալ միջազգային կառույցներ, պայքարական պայման չի վերկենան ոստիկանության հետ բախման գնան։ Պարտադիր չի։ Ավելի քաղաքակիրթ ձևեր կան։ Եվ սահմանադրական դատարան կան, ինչ սահմանադրական դատարանից հետո կան այլ ճանապարհներ, միջազգային կառույցներ կան, մի խոսքով փաստեր կան, որ կարող են արձանագրել ժողովուրդը նորից իր ձայնը բարձրացնել եւ կարծում եմ այս ընտրությունները պետք չէ եղել համարել լրացուցիչ նոր ընտրություններ կազմակերպել։ Բայց օրինակ 21 թվականին եւս ընդդիմությունը դիմեց սահմանադրական դատարան, որևէ բան կարծես թե չէ։ Ես հասկանում եմ, բայց միակ քաղաքակիրթ ճանապարհներից մեկը դա է, պիտի հաղթահարել այդ տվյալ սահմանադրական դատարանի, դա մեր օրենքով սահմանված կարգն է, պիտի դա հաղթահարել, եթե սահմանադրական դատարան համապատասխան որոշում չկայացրեց, նորից լայնում արդեն ընդդիմությունը, եթե համախմբի, արդեն կարող է կայացնել նոր քաղաքական որոշում։ Իսկ ինչ որոշում կլինի, ժողովուրդը կսպասի կտեսնենք։ Եթե փողոցային պայքար սկսվի, դուք դուրս կգաք փողոց։ Ես իմ տարիքը թույլ չի տալիս, որ ես դուրս գամ փողոց եւ գնամ բախման երիտասարդ ոստիկանի հետ։ Բայց ես իմ բողոքի ձայնը կբարձրացնեմ անպայման։ Ես չգիտեմ հիմա ինչ ընթացք կլինի, ես դուրս կգամ, թե գուցե հասնի դանակը ոսկորը, ես էլ դուրս գամ։ Բայց դուրս գալը պիտի դուրս գան այն մարդիկ, որոնք ունեն եւ առողջություն եւ համապատասխան գիտեք ինչա կատարվելու դուրս գալուց հետո։ Ոչ թե ես խուսափում եմ բախումներից, այլ ինձ հարիր չի այս տարիքից։ Ինձ համար միևնույն է, ես վստահում եմ մեր պետությանը։ Գերույ ջան, ոնց կարելի է գողորնել, բայց սպասելի էր ամեն ինչը, այս խայտարակությունը ջանը։ Ամեն ինչ սպասելի էր։ Ըստ ձեզ ընտրությունները արդար չեն անցել, այսինքն։ Ընտրությունները խայտարակ են եղել, ինչ արդարություն։ 20:00-ից հետո ընտրություն են անում։ Օրենքի գրուպեշի խախտումներով։ Անհայտ մարդկանց բերե գրանցել են մարդկանց տների վրա։ Մենակ 4 հատ փաստ ես ունեմ։ Հասկանում եք։ Իսկ հայտնի չի ով են այդ մարդիկ, կարող է դրանք ադրբեջանցիներ են այրը խոսացող։ Դուք հասկանում եք ինչ է կատարվել։ Մի հատ խելքի արեք։ Խելքի արի ժողովուրդ։ Մի նստի տունը դուս արի։ Կարևոր չի քեզ հանում են ոտի թե չէ։ Ես թքած ունեմ աշխարհակաղակական այդ գլոբալիստների վրա։ Ինձ իմ հայրենիքի շահերն է հետաքրքրում, իսա տանում է գերեզման։ Խելքի արեք։ Ընդդիմությունը պետք է վերցնի մանդատները եւ գնա խորհրդարան։ Ոչ, ընդդիմությունը պետք է ստեղծի քաղաքական ճգնաժամ ու պետք է պատրաստ լինի հեղափոխության։ Չէ։ Ինչու։ Ի սկզբանե սխալ գնաց ընդհանրապես ընտրությունը, այսինքն իշխանությունը օգտագործեց իր լծակները, մեծ ճնշումներ, բռնություններ, անշնորհ խոսակցություններ իշխանության կողմից, որի արդյունքն էլ սենց եղավ։ Ինձ համար բացի այդ բռնաճնշումներից, այդ գործողություններից կա նաև կենտրոնական ընտրատարածքում ոչ ճիշտ հաշվարկում։ Եվ սենց շարունակվելու է, սենց հաշվարկ կանեն, հետո կդիմեն սահմանադրական դատարան անորից էլի իրանցնա ոչինչ արդյունք չի լինի, նենց որ շատ ծանր վիճակ է։ Լինելու մեր ժողովրդին սպասվում է, էլի, Աստված տա սխալված լինեմ, չգիտեմ, բայց որ նայում ես քո հակառակորդները, այսինքն թշնամի պետությունները ուրախանում են, ողջունում են, ծափ են տալիս Փաշինյանին։ Այսինքն վատ վիճակ է, այսինքն մանթով վիճակ է մեր ժողովրդի համար։ Չգիտեմ, հիմա ես վերահաշվարկի ինչ արդյունք կտա, դա էլ է մի քիչ կասկածալի, որովհետև
Էլի քպեական են լրիվ իրանք են, չգիտեմ, մեր բաները այս ընդդիմությունը ոնց է մտածում այդ հարցերում, մանավանդ ասենք թե ուժեղ Հայաստանը եւ այլը։ Այդ դաշինքները թե ոնց են մտածում այդ ուղղությամբ։ Իրանց մարդիկ ունեն, դե չունեն, որտեղ ընտրական հանձնաժողովը ինչ ուզում են, էլ գրում են, էլ նկարում է։ Ես ասում եմ Մարությանը խեղճ են ասում գյուղում մի հոգի կա 0 են դրել, այն մեկը կա 0 են դրել։ Ամոթ չեն անում այ մարդիկ տրդավոյի ստացել են գոնե մեկը չեն կամենում, էլ չեմ ասում ԲՀԿ-ից ինչքան են գողացել։ Ըստ ձեզ ընդդիմությունը պետք է մանդատները վերցնի ու գնա խորհրդարան։ Դրանք վիճահարույց խնդիրներ են, вообще-то լսում եմ հաճախակի, որ մեկ ասма չէ, մեկ ասма հա, բայց չեյով չվերցնելով ինչ որ հարց չի լուծում, նրանք իրանց համար անելու են այդ 60։ Իհարկե այնտեղ խնդիրներ կա, որ կարող է չկարողանան անել այս համանական դատարան բան, բայց ամեն դեպքում չվերցնելը ավելի ճիշտ է, ես այտենց եմ հասկանում, սրանց հետ ոչ մի քայլ չպետք է անել, այդքան բան։ Ոչ, գող չենք։ Ինչու։ Ինչու պետք է գոլնենք, բա դուք համարում եք, որ արդար է եղել ամեն ինչը։ Համարում եք, որ արդար չի։ Ոչ, արդար չի եղել։ Տոտալ ընտրակեղծիքներով։ Ու մի բան էլ ասեմ, ես չեմ պատկերացնում ինչպես պետքա վարչապետը այս սենց վստահությունով ղեկավարի այս երկիրը։ Տոտալ այսքան մեծ ընտրակեղծիքներով։ Իսկ ըստ ձեզ ընդդիմությունը պետք է մանդատները վերցնի գնա խորհրդարան։ Այո, անպայման։ Պետք է վերցնեն եւ պայքարեն մինչեւ վերջ։ Որտեւ չի կարա մարդը միանձնյա հայտարարի, որ ինքը վարչապետ է, 10% ձայների հաշվարկով դուրս է գալիս եւ հայտարարում այդ բանը պետք է ամեն մի հայ հասկանա, որ սա սուտ վարչապետ է ու չի կարա սա լինի վարչապետ, որտեւ ոչ կարելի ասել, որ մեր հույսերը չի արդարացնի։ Գոհ եք ընտրության արդյունքներից։ Չէ, գոհ չեմ, որովհետեւ ձեները ժողովրդի անարդար կեղծել են ու գողացել են։ Այսօր մի 30% ձեն կտար մեր հայ ազգից։ Դրանց որովհետեւ ճիշտ քայլեր չեն անում մեր ազգի շահերի համար ու ժողովրդի համար։ Լիքը կեղծել ընտրությունները, ընտրության արդյունքները։ ԿՊ-ները։ Բայց զարգացել է կյանքը կուլտուրական ձևով էլի։ Կեղծել են, ապացուցել, չգիտեմ, մալավոր չկա, որովհետեւ 70% մեր ազգից իրանց ձեն չտվին։ Ես իրանք օրինակ ԿՊ-ին ձեն չտվի։ Կարամ ասեմ 17-ին տվի ձեն Քոչարյանին, ամենալավ եկավար ա եղել։ Հիմա ես ուզում եմ ասեմ, եթե իրանք հաղթել են, այդքան խնդիր կա, ինչի չեն լուծել այդ 8 տարի ընթացքում։ Այսօր 80% հայ ազգը բանկերի պարտքերի տակ է։ Մենակ ժողովուրդը չէ, մեր ազգ Հայաստանն էլ է պարտքի տակ, այլ երկրների դեմ։ Ո՞վ է մուծելու, հա, ո՞վ է մուծելու, հողերն են տալու, եթե հող տան մենք ուր ենք էթալու հայ ազգը։ Ու ես ցավում եմ, լիքը բան ունեին անելու, չեն արել, ասում էին, բա քիչ եք պահանջում հիներից, եկել եք Նիկոլից եք պահանջում, ասենք ոնց չպահանջենք, բախի ենք փոփոխություն արել, որ Սերժին մերժի, եկավ Նիկոլը, սրան չմերժենք, ու տարիա կարող է Կաշե Բիսմերտնի, ինքը իր ձայնագրերը թող լսի Նիկոլ Փաշինյան, որ 2-3 անգամ իրավունք ընտրվի վարչապետ, բա ոնց է հիմա տրետի անգամ, Պուտինի մասին են ասում, որ Կաշե Բիսմերտնի անսաման կառավարում է Ռուսաստանի, բա մենք ինչ, փոքր երկիր ենք, փոփոխություն պետք է լինի, թազա եկավարը պետք է լինի, որ կարանա։ Ես օրինակ Նիկոլի տեղն եմ, եթե ես չեմ կարա կառավարի, երկրի ես բարի կեղնեմ, հրաժարական կտամ, դա ամենաճիշտ քայլը, ոչ թե ամոթ քայլը։ Ընդդիմադիր ուժերը պետք է գնան խորհրդարան մանդատները վերցնեն, թե ոչ։ Ինձ թվում է, այս ընտրությունը պետք է զրոյանա, թազա ընտրությունը նշանակվի, նոր արդար ընտրություն կատարվի։ Հա դա հիմա Նիկոլ ասում է, այ անկախ ընտրություն է։ Հիմա Նիկոլ կեղնի, Պողոս կելնի, թե ով կլինի, ինձ ոչ ոք չի զորի, ես ձեն ումին կտամ։ Իմ ձենս ոչ ոք չի առնի։ Չերեզ մոյ տրուպ ոնց են ասում, սպանեն չեն առնի իմ ձենս։ Ես ում կուզեմ, ում կընտրեմ, այն դրան կտամ։ Իմ դեմս Աստված կգա, էլի ես իմ ընտրությունս կկատարեմ։ Հա, անպայման պետքա վանդալիզմը իր սպանությունը լինի, որ
խոսքի զորեն գնացեք ստիպեք։ Հիմա կան կատեգորիա պետության աշխատողներին վախեցրել են աշխատանք կկորցնեք, առանց գործ կմնան։ Հայ ժողովուրդ ջան, ինչից եք վախում։ Ինչից եք վախում, որ գործ կորցնեք, այ գործ իրոք այն վաղ կկորցնեք, եթե թուրքը գա, սա բիզնեսը կգրավի Հայաստանի, դեր մի քանի ժամանակ հայերին կաշխատացնեն, ցույց տան, որ այ մենք հայերին ենք տալի աշխատանք, հետո սաղին կվռնդեն, սա կմնան առանց գործ, կուլտուրական թուրքերին կաշխատացնեն իրանց ազգին, մենք կմնանք օդի մեջ, ու Աստված ոչանի մենք թափառական ազգ դառնանք։ Բոլոր պրեզիդենտները այս ձևի չեն ղեկավարի երկիրը, ոնց որ ինքը շատ խելացի մարդ է։ Ես շեշտում, շատ խելացի մարդ է, ոչ մեկ իր խելքը չի ունեցել։ Անչափ կրթված է ու շատ հեռատես ազնվորություն է։ Ես ապշած եմ իր խելքի վրա։ Այդ ինչ խելք ունի դա։ Փաշինյանի մասին է խոսքը։ Անպայման, նա շատ խելացած է, շատ։ Ես ասեմ կրթված եւ ինչ-որ բաներ ունի, էլի թազա պլաններ ունի, թե բաներ է ուզում անի ժողովրդի համար։ Անում է էլի։ Ճիշտ է, զիջողություններ կա տերիտորիական, բայց մենք փոքր ազգ ենք։ Մենք չենք կարա մեծ այդ վիճվենք, չենք կարա։ Ուժերը թույլը միշտ ուժեղի մոտ մեղավոր չի, պրոստը թույլ է էլի։ Մեղավոր չենք մենք։ Մեր ճակատագիրն է դա։ Մեր հայերի ճակատագիրն է, բայց հուսով ենք լավ կլինի։ Ես ինքս անձամբ շատ զղջում եմ, որ այսօրվա դրությամբ մեր հողերը թուրքի ձեռքն են։ Ես զղջում եմ ու իմ սիրտս հոգիս ցավում է իմ հողի համար, քանի որ այդքան ջահելների այրունը թափվել է այդ սուրբ հողի վրա։ Հիմա մեր սուրբ հողը գտնվում է Թուրքի ձեռքում, ադրբեջանցիների ձեռքում։ Իսկ մեր վարչապետը դա նորմալ է դանում։ Եվ նրա խոսքերը ես չեմ էլ մոռանում, որ ասում է առանց զոհի ազատություն չի կարող լինել։ Հարգելիս, հարցը լուծում են խելքով, ոչ միայն մարմնով եւ այրունով, այրուն թափելով։ Ոչ, խելքով են լուծում։ Դա գալիս է նրանից, որ ինքը խոսք է տվել, որ ես կարողանում եմ իմ ազգի հարցը լուծել, բայց ինքը չկարողացավ մեր ազգի հարցը լուծել։ Չկարողացավ պահել իրեն այնպես, որ մեր ջահելները չզոհվեին, մեր հողերը չտար թշնամու ձեռքը։ Այսինքն դուք Նիկոլ Փաշինյանին եք մեղադրում այս զոհերի կորուստների համար, ճիշտ հասկացա։ Այո, ես իրեն ամենառաջինը իրեն եմ մեղադրում, այո։ Քանի որ ինքը ցույցեր կազմակերպեց, ճանապարհներ կտրեց ու խոստացավ, որ ինքը կարող է հայրենիքի հարցը լուծել, ազգի հարցը լուծել, աշխատանքի տեղեր բացել, չգիտեմ, թոշակներ ավելացնել եւ այլն եւ այլն։ Բայց այդ բաները ինքը չարեց, միգուցե եւ մասամբ է արել, բայց հիմնականում ինքը հարց չլուծեց։ Միակ շատ դաժան խնդիրը, շատ դաժան հարցը, որ միլիոն տարիներ չենք կարող մոռանալ, դաժե շեշտում եմ միլիոն տարիներ, որ մեր ջահելների կյանքի հետ խաղաց, այդքան անմեղ զոհեր տարանք մենք։ Հիմիկվա դրությամբ ես նայում եմ մեր ջահելներին, որ մեկը թև չունի, մեկը ոտ չունի, իսկ ինքը իր ընտանիքով վայելում է, թանկագին հագուստներով, չգիտեմ, պտճանքներով ու մի խոսքով։